Տղաներից մեկի օգնությամբ մենք Զանգում է իր մաման։ Դող է անցնում։ Ծանր է։ Չէ, չէ։ Արմեն, արի, Արմեն։ Մի վայրկյան։ Արմեն, մի հատ արի, հա։ Ողջույն, ես Արմենն եմ ու վստահաբար էլի ամեն ինչ խառնել եմ։ Երբ մեկնում ենք Պրահա, առաջին 4 օրը ուղղակի Պրահան իմ աչքերին դրախտ է թվում, քանի որ կուրսը հաշվել էի շատ-շատ էժան ու իմ համար ամեն ինչ շատ էժան էր, ամբողջ բարեկամությանս հայտարարել էի, որ Պրահան աշխարհի ամենաէժան քաղաքներից է։ Մինչև հասկանում եմ, որ խնդիրը ինձնից էր, ոչ թե Պրահայից։ Ու ամեն ինչը ուղղակի իմ պատկերացրած գներով չէր, քանի որ ես սխալ էի հաշվել կուրսը, այստեղ կարա մաթեմից դասատուն ուրախանա, երբ որ ասում էր մաթեմ չգիտես։ Մտածեցի մի պահ կարող է ասեմ Արմեն, բայց հա որ այդքան էլ էժան չի քո պատկերացնելով, հետո մտածեցի դերավ կարող է նեղվի, բայց հետո ինքը ինքնուրույն գլխի ընկավ, որ իրականում ամեն ինչ ավելի վատական ինքն էր պատկերացնում, ինչպես հասկացանք, հաշվել չգիտի Արմենը։ Ու երբ որ արդեն հասկանում եմ, որ կուրսը սխալ եմ հաշվել, ասենց ստրեսի մեջ եմ ընկնում ու առաջին բանը, որ անում եմ, բացում եմ քարտից քաղվածքը նայեմ, ու մարմնովս մի հատ սենց դող է անցնում, դող է անցնում, դող է անցնում, դող է անցնում։ Լավ, էլի Արմեն։ Այդ պահին դուրս եկավ խանութից, հերթական խանութից, ասում էր ամեն ինչ էժան է, ամեն ինչ էժան է։ Նայում եմ դեմքին, ասում եմ, լավ էլի Արմեն, բայց ոնց կարելի է այդքան էժան լինի, որովհետև ես ամեն անգամ գցում բռնում եմ, էլի որ առնեմ, որ առնեմ։ Շատ էժան է, սով, շատ էժան է, արի գնանք ցույց եմ տալիս։ Վերջում ինչ պարզվեց, չպարզվեց, գները խառնվել է իրար, տալկա տվել, մի խոսքով, լավ էլի Արմեն։ Ու չարաբաստիկ օրը, երբ Արմենը կոնֆետ էր գնում, հասկացանք, որ ոչ թե 1200 էր այդ կոնֆետը, այլ 3000։ Երբ որ հասկանում եմ, ես ամեն ինչը պետք է հաշվեի, այսինքն 100 կրոնը պետք է աներ մոտավորապես 1800 դրամ, իսկ ես հաշվել էի 100 կրոնը 600 դրամ, այսինքն համարյա երկու անգամ պակաս։ Ու հասկանում եմ, որ 4 օրվա մեջ անգամ երբ սոված չեմ եղել, հաց եմ կերել, որտեղ ինձ թվում էր ամեն ինչ շատ էժան է, բայց ամբողջ ճամբարը ինձ հայտնում է գների իրական փոխարժեքը ու ես ուղղակի Ու ամենածիծաղելին այն էր, որ Արմենը իմ կողքից զանգում է իր մամային։ Մամ, գիտես, տեղ այնքան էժան է, ամեն ինչ կրկնակի էժան է։ Իրականում ես էլ էի այդպես մտածում։ Մինչ չարաբաստիկ օրը։ Վայ մամա, ես էլ այսօր իմ համար նենց լավ ծախսում եմ, ասում եմ, վայ, շատ էժան է, ինչ առնեմ, ասում եմ, շատ էժան է։